ջան, բարև ձեզ։ Ես գցում եմ իմ երրորդ վիդեոն խաղերի մասին։ Իսկ այսօր ով կարագուշակի ինչ ենք խաղալու։ Եվ խաղալու ենք միակ և անկրկնելի Brawl Stars, որից հանեցին յաշիկները և ես հեռացա այդ խաղից։ Բայց հիմա ձեր համար քաշել եմ, որպեսզի խաղանք։ Այսօր էլի իմ եղբայրն է իմ հետ։ Արեք բարևի։ Բարև ձեզ։ Ահա։ Ահա, հիմա մենք թող բացի խաղը։ Պետք է նոր ակաունտից սկսենք ու գցելու եմ մասերով։ Տեսնենք, տեսնենք, իսկ ինչու այդքան վատ է բացում։ Ի դեպ ես վաղուց չէի խաղացել Brawl Stars, արդեն երևի 1 տարի է։ Այստեղ ես անցնեմ, հետո գրեմ իմ հիմնական անունը և իհարկե տամ, որպեսզի իմ եղբայրը անցնի։ Այո, Արեգ։ Այո։ Հիմա պետք է խփենք, ես արդեն անգիր գիտեմ, որտեղ ես 2019 թվականից խաղում եմ Brawl Stars ու ամեն ինչ անգիր գիտեմ։ Իմ եղբայրը հարցնում է ինչի ես ֆռում, Տիկո։ Ես կպատասխանեմ Արեգ ջան, ես ֆռում եմ, այստեղի իմ խփելու բաները արագ լցվի, համը բան չկա անելու։ Վերջացրեցինք։ Ստեղ գրում ենք իմ անունը և այստեղ ինչ գրում ենք իմ անունը։ Իսկ ինչու չի լինում։ Դնում ենք տարիքս, իհարկե ես չեմ դնի հենց իմ տարիքը, ես կդնեմ ավելի բարձր, որպեսզի կարողանամ չափում խոսալ։ Հիմա այսի կխաղա իմ եղբայրը։ Վաղուց ոնց խաղում, նա իմ հետ միասին խաղում էր, ունի ակաունտ, որը 5000 կուբով, ինձ որ հիշում եմ, այս ակաունտը խաղում Վերևն է, վերևն է։ Ահա, արեք, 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 արեք։ Օ, լավ է խաղում Արեգը, և հաղթեց։ Արեգը ապրի, Արեգը հաղթեց։ Իրակ ես հաղթեցի, ոնց կը չհաղթեց։ Եթե մարդիկ կային, որ չհասկացան, բացատրեմ։ Իմ եղբայրը ասաց, որ մենակ նա հաղթեց, ոչ մեկ չհաղթեց։ Նա խաղալու է իսկական խաղ արդեն, բայց ես։ Հետո ես եմ։ Տեսեք ինչ սիրում եմ սարքել։ Ռաբոչիկները, ես իրանց անգիր գիտեմ, գիտեմ, որ գլավնին Ֆրենկն է, գիտեմ Պենին, Մարցոին։ Հիշում եմ Ռայանին, Պոլային, որը գնաց Պոլան Squadbusters, Ռայանն է, մինչև հիմա Squadbusters։ Այս ինչ էր։ Ես եղեցի խոսալու վրա և պարտվեցի։ Այստեղ տեսնենք ինչ էր կո։ Օ, Բիբի, Ջանեթ, Կալեթ, Պայպեր։ Ի դեպ ես որ այն ժամանակ խաղում էի Brawl Stars, ես շատ էի սիրում Պայպերին, իրան այն վաղվա հանով 25-րդ ռանգ էի հանել, իսկ երբ որ արդեն փոխվեց, ասեցին, որ 25-րդ ռանգը դառնում է 39-րդ լավին։ Մոդից կարոտում եմ մինչև հիմա երեխեքներին։ Իմ երեխեքները կարել են, ես խաղում։ խաղում եմ։ Այս անգամ եմ խաղում, որպեսզի կոնտենտը լինի выживание։ Այ այս անգամ выживание, ամեն անգամ մատուցում ոնց եմ Bling bling. Դեպ այն վիդեոն, որ ես հաստատեցի պապիկի խաղում, մի հատ եկեք բան ասեմ, երբ որ ես այդ վիդեոն նկարում էի, 15 հոգի էր նայել, բայց հենց այդ վիդեոն արդեն գցեցի ու ես գնացի նայեցի, տեսա, որ արդեն բարձրանում է այդ վիդեոն, արդեն 30 է դառնալու։ Bling bling. Բայց չգիտեմ, Աստծուց առաջ չընկնենք ու կիմանանք։ Ես կխաղամ հիմա խաղը, հետո մի հատ էլ կխաղա իմ եղբայրը, մի քիչ կզբաղվենք, ես կանջատեմ запիսը։ Եթե շորտսեր եք ուզում, ես անպայման այսօր գցել եմ շորտ։ Bling bling. Եվ հաղթեցին։ Հիմա մենք պետք է մտնենք և տեսնենք, կարող է մեզ նվերներ տան։ Let's do this. Տեսնենք այստեղ։ Տեսնենք այստեղ ինչ է։ Հա, լավ, հասկացանք։ Մտնենք խաղացողների մեջ։ Let's do this. Շելին խաղացնենք։ Ավիտ խաղաց։ Այո։ Ես լավ է խաղալու եղբայրն է խաղում։ Ինձ թվում է արդեն այս խաղն է խաղանք ու վերջ։ Ես այս վիդեոն կավարտեմ։ Մնացածը հետո կնկարեմ երկրորդը։ Բայց նա տենց ձայներ։ Օ, Let's do this. Իհարկե այն վաղ Դե հիմա Ավետ ջան, ես կանջատեմ запիսը և դու նորից կխաղաս Brawl Stars։ Ես ու իմ եղբայրը կվերջացնենք խաղալը և այսքանով վերջ։